А йок, Орюн. Дар пасна има, да дам спасам. Но е да е един спетка. Есъл ем вахецът. Մինչև ստեղ հասնել անընդհատ զանգել եմ շեֆին, բայց ոչ մի ձև չեմ կարողացել միանալ։ Խոճապի մեջ եմ։ Սիրտս ինձ հուշում է, որ մի բան ենչի, որ իմ ջանուլի հետ մի բան է կատարվում։ Քշի, քշի, քշի։ Վախտս բերեց, երկուսդ էլ ինձ պետք էիք։ Բայց ավելի լավ կլինի, որ ինձ տանեք ուղիղ ձեր ժեպքերի մոտ։ Լսեցիր, չէ՞։ Լսեցիր ու դու քո աչքով տեսար, չէ՞, որ ես ուզում էի մնայ, բայց ինքը ինձ դուրս հանեց։ Հույս ունենանք, որ վատ բան չի պատահել։ Դու դա ինձ հանգստացնելու համար ես ասում, Կորյուն տղա, բայց իմ սիրտը լրիվ հանգիստ տեղը կընկնի, երբ որ ես գնամ ու իմ աչքով իրան տեսնեմ։ Ես ես կեզ պահում, կարծես ինչ-որ բան կեզ հանգիս չի տալիս։ Ճիշտ ես, ոդ հանգիս չտվող բանի պատճառով էլ ես տեղը։ Կսխալվեմ, որ ասեմ տանում է կեզ ուղարկել։ Հա, կսխալվես։ Ուղղակի տանույի հետ հանդիպումն է ինձ ստիպել, որ քո հետ հանդիպեմ։ Ինչ է ուզում տանունը։ Սաթեն, տանուն հիմար չի ու չէ լեղել, ինքը ամեն ինչով մեզնից տարբերվել է, իրա խելացիության ու մնացած լավ կողմերով, ինքը հասկանում է, որ քո հետ կապված ինչ-որ խնդիր կա, բայց չի հասկանում, թե ինչում նա խնդիրը։ Դու նրան ասել ես, որ ես հիվանդ եմ։ Չէ, չեմ ասել, բայց ես ինչ չեմ ներում, որ իրան խաբել եմ։ Ոչ մի վարկյան մի կասկածիր, որ դու ճիշտ ես վարվում։ Նայած ու համար եմ ճիշտ, եթե քո, հա, ես ճիշտ եմ վարվում, այդ տանուի հետ ես շատ ծխել եմ վարվում ու դավաճանում եմ իրանի լռելով, ինքը ինչ չի ների։ Բայց դու կասես, որ դա իմ խնդրանքն է եղել։ Ես իրան շատ լավ եմ ճանաչում, ինքը ինչ չի հասկանա ու չի ների։ Երբ ես չեմ լինի, ինքը կհասկանամ, կների քեզ։ Արի մի փորձի ինչ եղել ու համոզել, որ մենք այն ինչ անում ենք հիմա, այդ ճիշտը։ Մենք տանուի հետ սխալ ենք վարվում։ Կասես, իսկ մենք ինչ ենք անում։ Խաբում ենք։ Ես ասել եմ բազմիցս, չեմ ուզում, որ մարդիկ ինձ խղճան։ Հատկապես տանուն։ Ինչի՞, դու իրան սիրում ես։ Այո, սիրում եմ։ Ու այդ սերին վերջին օրերի ուրախությունն է։ Այդ սերը լցրել է կյանքս։ Ու պահա գալիս, որ մոռացնել է տալիս։ Սպասվելիք մահաս։ Դրա մասին մի խոսա։ Ես ես խոսակցությունը չէի բացի։ Ընդհանրապես, եթե չտեսնեի, որ տանուի մոտ լուրջ զգացմունքներ են ծնվել, ու ես ինձ չեմ ներում, որ իրան խաբում եմ։ Խնդրում եմ շարունակի լրել։ Չեմ կարող, որովհետև տանուն անընդհատ հարցեր է տալիս ու ինքը նկատել է, որ դու ինչ-որ խնդիրներ ունես առողջական։ Իսկ դու շրջանցիր, անպատասխան թող նրա բոլոր հարցերը։ Շատ է ճիշտ ես ասում, իմ ընկերը քեզ սիրա արվել է, կամ չգիտեմ, միգուցե սիրում է ու քո հետ կապված ապագայի հետ ծրագրեր ունի,
Հիմա ինչքանով է ճիշտ իրան խապել ու հետո փշրել իր բոլոր երազանքները։ Իսկ դու չես հասկանում ինձ համար ինչքան դժվար է ասել նրան իմ հիվանդության մասին։ Այդ անելուց հետո ես էլ չեմ կարող նրան հանդիպել։ Ես խնդրում եմ քեզ, դու խոսա տանուի հետ, պատմիր ճշմարտությունը, որովհետև ես վստահ չեմ իմ վրա, որ հաջորդ անգամ ինձ հարցեր տա, ես էլի հիմար ու անտեղ եք կձևանամ։ Հա, չի պատասխանում։ Չէ, չէ, չէ ու էլի չէ։ Սիրտս ուղղակի դուրս է թռչում տեղից։ Այդտեղ գոնե դրան քշել է, վայ։ Ես չեմ էլ ուզում, մտածեմ, որ շեֆիս հետ կարեն ինչ-որ վարման պատահասին։ Ինչքան էլ վատ լիներ, ինչքան էլ վատ լիներ, զանգերից կպատասխանեն, բայց որ չի պատասխանում, ուրեմն չեմ էլ ուզում վարման ասեմ, ոչ էլ առավել եմ մտածեմ։ Բայց տիկին վարդ, որ զգար վատանման, մեզ անպայման կզանգեր։ Այդ հիմա չի զանգում ու վերջ, հիմա պաստնում ապաս, որ չի զանգում ու մեկնաբարություններ էլ մի արայելի, Կորյուն դու կշի էլ այդ հարակ կշի, Կորյուն հարակ կշի։ Եսում եք սնց շնչակատուր գնում տրկելու, կարովը կարպիչը կալբասազոլ տանում եք հասցնեք, հա։ Դու չէիր ասում, որ տունն ու մեքենան վերադարձրել ես, քո խոսքերը չէին։ Վերադարձրել էի, բայց հերս ասեց, եթե հետ չընդունես, քեզնից էլի կնեղանան։ Հա, ու դու որոշեցիր կարպիչին չնեղացնես ու վերցնես այդ ամեն ինչը հետ, այն ինչը, որ քեզ շոյել է միշտ կյանքում։ Ինչ եկել ես նորից լեկցիա կարդաց գլխից։ Չէ, ես ով եմ, որ մի հատ լեկցիա կարդամ գլխիդ։ Դու իմ համար շատ կարևոր մարդ ես տանո, բայց պետք չի համահանել ու ինձ կյանքը թելադրել։ Հա, ճիշտ ես, դրա իրավունքը մենակ կարպիչը ունի։ Հա, քո համար կարպիչ, իմ համար հեր, ես ինձ շատ եմ սիրում ու ինքը իսկականից կարա ինձ թելադրի, ես ինչ անեմ։ Փոխվել ես, շատ ես փոխվել, բրադ, էլի ինգել ես կարպիչի գիլկը։ Էլ եմ ասում տանո, ինքի իմ հերն է, ու քեզ էլ պակասելություն չի արել։ Լսի, այդ ինֆորմացիան դու ես դեպքերից առաջ է գիտեիր, բայց դա քեզ չէր խանգարում, որ հեռու մնա իր կարպիչից։ Տանո, գիտես ինչ, դու ինձ իմ հորից հեռու չես պահում նրա համար, որ իմ մասին ես մտածում, այլ որ դա քեզ պետք է, որ դու կարած ընես քավորին։ Դու ուղղակի աննասուն ես, եթե մտածում ես քեզ փորձում եմ շահագործել։ Այդ իմ պրոֆիլի չի, այդ հորդ պրոֆիլն է, այդ ինքն է փորձում բոլորին շահագործի իր նպատակների համար, հասկացար, ու կապչունի թե այդ անձը տվյալ ով է։ Բրադդ քաշի հա տանու, քեզ նորից չի հաջողվի ինձ ու իրան իրար դեմ հանել։ Ես այդպես նպատակ չունեմ, ես ուղղակի չեմ ուզում իմ ընկերն ես, որ երկրորդ անգամ այդ նույն ծուղակի մեջ հայտնվես, հասկացանք մեր համար լիքը բան արել, շնորհակալ ենք դրա համար իրան, բայց դու արդեն էլ համբերություն չունեմ, չես հասկանում։ Տանո, դու վատ ես հասկանում, որ ասում եմ ինքը իմ հերն է։ Որի համար դու բոմժ ես, որից ինքը երկրորդ անգամ հրաժարվեց։ Այդ էլ ասեմ, որ այդ էլ քո պատճառով եղա, որտեվ ես քո թասի բին կանգնեցի ու քո պոչը բռնեցի, որը որ շատ սխալ էր, շատ սխալ։ Վախ, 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 ինչ փոփոխական տաղատորս է կար դու։ Ես հասկացա, որ ինքը իմ համար շատ կարևոր մարդ է այն ժամանակ, երբ որ քո սիրելի հայրիկը մահապորձ կատարես նրա դեմ։ Ես հեր չունեմ, ի տարբերություն քեզ, ես հեր չունեմ։ Լավ էլ ունես, ոգի դերասանություն մի արա, դու լավ էլ Բալայան ես հոգով ու սրտով, ու այդ քեզ շատ է դուր գալիս, մենակ ձևեր մի թափի։ Արա ով ես, էլը ես եմ, հա, ձև թափում։ Եթե ես ձև թափողն էի, հորդ պոչից մինչև իմ բռնած կետը էի։ Պարզա քեզ,
Ինչի համար հիմա դա անես, երբ որ արդեն ոտքի ես կանգնել դրա շնորհիվ, հա? Հիմա փի քեզ նեղություն տաս, փի տենց ավելորդ բաների հետևից ընգնես, երբ որ քեզ հիմա ավելի հարմար ա, ավելի շատ հորս թշնամի խաղաս, ու ավելի շատ բալայանների աչքին բարձրանաս։ Լսի, հաշվի առնա տենց հիմա ինչ ես դու խոսում։ Ինչի հորս փոչիս բռնես, եթե արդեն քեզ պետքական այդ 20%-ը փոկել ես բալայաններից, այ հարստության ու փառքի հետևից չընգնող տանո ջան։ Դու երբեք էլ չես ելի, որ քո երեսի շփաստում են ճշմարտությունը։ Միշտ էլ դու խաղացել ես իբր բարի փիլիսոփատ անոյես։ Բայց դու սուտ բաներ մի արա, արդեն քո սուտ բարեպաշտությունը ոչ մեկի չի խապի։ Միլոնը թագի թե չէ ես դա կանեմ։ Ասում ես, որ բալայան ես, հա՞։ Դու հենց իսկական բալայան ես, որ կաս։ Բալայան ես, որ իմ հետ, քավորի հետ խոսում ես ու վարվում ես հենց ոնց որ բալայան։ Այդ բալայանի առունը հենց է մտե երակներդ, որ դու այն 100 տարի առաջ մեռած ստատուտ համար ուրացար քավորին, ով որ քեզ կյանք էր տվել։ Քո ամենակարող հերը Աստված չի, իսկ ես որ ապրում եմ, դա Աստծո շնորհքն է ու իմ քրոջ սրտի։ Դու իսկական ուրացող ես, որի համար քեզ հաստատ հաստում ես։ Բացառեմ ջեբկիրի կնոջ ու ես վարորդի սիրավեպը։ Ուրեմն ես հյուր եմ եկել ջեբկիրին, հա՞։ Վայ, վայ քորացա ես, վայ քորացա ես, սրանից եմ ախերում, այս սրանից եմ ախերում, որ ասպեն մնամ մոտը չգնամ, քորացա ես, վայ։ Կպրկվի չէ շեֆը։ Վայ ինչ պյանի չպրկվի շեֆը։ Բերնեմ շեֆին ջանին, համելինք ինձ խոսկոտվեր, որ մենք մի օրում ենք մեռնելու, իսկ ես հրա չեմ պատրաստում մեռնեմ, գնաճուր վեր, շատ գնաճուր վեր կորյուն, այ կորացա ես ամար, բողը տվես կրխիս, մեռնեմ ես կո ջանին, այ տղա, համար ես ոնց անեմ, ես ախր չեմ կարող կես ենց, թողնեմ, կորյուն առակացրու, կորյուն, կորյուն, լսու վեր Ոնց վրա լսնեմ։ Լսնու վրա որ գիտակցության գա։ Տիկի վարդ, բայց իր մոտ այդ գնացույց որ լսնեմ ուշքի չի գա։ Այդ հատ բայց էլ ես գիտես խելոք բան ասում։ Հələ 50 կես բեր։ Հələ 50 կես բեր ժանգե։ Շուտ արա։ Շուտ արա, դու էլ։ Բաում եք զանգում։ Ո՞ւմ ես զանգեմ այդ խամիշիս։ Միշիս դի զանգեմ։ Ատես հոբարա դու էլ։ վերցրախմի Ինչա Էմուլ գիտես, եթե ես իմ աչքով եմ տենամ, չեմ հավատա, որ դու ինչ-որ մեկին կարաս ինքնասպանության ասցնես։ Միշտ ես սկսել եի ատել նրան։ Նա ինձ օրը գիշեր հանգիստ չէր տալիս։ Հա, բայց մեկա դու չես նրան ցածկցել, կամ հասցրել նրան, որ նա ցած նետվի։ Կներես ոչ թե ցած նետվի, այլ պատահմամբ ցած ընկնի։ Այսինքն հասկի մտադրություն էլ չի ունեցել իրան գցելու, ուղղակի քեզ ա վախեցրել եմ ու։ Մամա։ Մամ ուր ես։ Ես ու եմ կանեկել ենք տուն, իսկ դու չկաս։ Միշտ ես հորդ մոտ եմ, բանալա։ Հետ լավ չի, գիտակցությունը կորցրել է այդ տղա։ Ասում էր տարեկան բժշկի վերցրու շուտ արի։ Հիա, մամա ջան, ասում էիր papa-ից տեղյակ չես։ Դու սիրտ չունես, չես լսում, ասում հեր էդ վատա։ Լավ, մամա ջան, գալիս եմ, բայց մենակ ասա դու կուր եք հիմա։ Ինչ անեմ։ Իշնեմ առաջանամ, թե զանգեմ մի անգամից տեղյակ պայեմ, հա։ Իշի ես էլ եմ գալիս։ Չէ, Էմուլ, դու երեխու հետ մնում ես տանը, մաման ասաց բժիշկին վերցնում եմ ու շուտ հասցնեմ իրաց։ Իշի ես չեմ կարող նստել տանը ու սպասել, գալիս եմ։ Դե դավա, շուտ արա, արագ ասա։ Չէ, ջան, լուր չունեմ Արթուրից։ Ու չեմ էլ ուզում անդադ զանգեմ զզվացնեմ։
ինքը որ լուր ունենա կզանգի կասելի։ Այնպես եմ ուզում քեզ օգնել, Յուրի։ Դու այեր ջան արդեն ինձ օգնում ես թորանը սպահելով։ Յուրի, ինձ թվում է, որ մեր վարձած տայակը այնքան էլ գլուխ չի հանում երեխայից։ Պապա ջան, թող ես մի քանի օրը գա, միչև գլուխս կազատվի, տեսնեմ ինչ կանեմ, անձամբ կզբաղվեմ այդ արձով։ Հա, բայց չմոռանանք, որ երեխան տատ ունի, ով մեծ սիրով կզբաղվի նրանով։ Այ հետ, դու գիտես, որ ես Ռենային երեսին չեմ կարա նայեմ։ Ա, պապա ջան, թորը տա եկել, հլը տեսնենք ինչ է հիշել մեզ, ինչ է եկել, ես քեզ կզանգեմ։ Ո՞նց ձեռանում, որ ծաղրանքով խոսում ես, զանգում եմ, ես իմ հարամարական պատասխանները տալի, խի։ Ոնց որ մտերմացել ենք, հա։ Կային էլի տարեն եմ բաժի։ Տղա ջան, ինչքան կարելի է քեզ ասել, որ այդ Բեկ-Նազարյանների ընտանիքի յուրաքանչյուր անդամ իմ թշնամինա։ Հա, բայց եմ կան իմ կինն է, գոլ թորան մերն է, ինչ ես տենց ասում։ Տղա ջան, առաջին հերթին ինքը ջեպկիրի աղջիկն է, որ իմացել է, որ անձակի մասին ու լռել է։ Ուզեցել է ասի, չէ, մեծ դժվարությամբ չի կարած այդ մարդը ասի, չի ստացվել։ Ասի, ես այս սկի մեջ եկել ես իմ ծիծաղն է շարժում, գնա, հա։ Ուր գնամ, այն խուճուտ շավուն, ընգել է հետևներից ես, ամեն ինչ անում է, որ ԵՄԿ-ին մեղադրեն, յանի բանը ինքնա հասցրեց Սյուզին ինքնասպանության։ Ով ալներ իրա տեղը, որ չաներ, աղջիկա կործել է մարդը։ Հա, բայց ԵՄԿ-ն բերի չոմըտ է, ԵՄԿ-ն ինչ արե, հետ աղջիկը պատահաբար ծածանգ է։ Իսկ ես գտնում եմ, որ կինըտ կարող էր նրան հասցնել ինքնասպանության, կարպիճի աղջիկնա չէ, վերջի վերջո, ասեմ ավելին, ինքը կարող էր գցել ներքև այդ աղջկան։ Երիկ չի հոր հանդեպ ունեցած ատելությունը օգտագործես ԵՄԿ-ի դեմ։ Իմ համար էլ հեշտ չի, որ եկել եմ քեզ, խնդրում եմ, որ օգնես, բայց ճոկում եմ, չէ՞ որ վատ է վիճակը, ԵՄԿ-ի հուսահատ վիճակն եմ տենում, պատկերացնում եմ, թե ինչա գլխներիս կախված։ Լսում եմ, Արթուր։ Վարդն ու Կորյունը ինձ բերել են ջեպկիրի մոտ, վստահ եմ, որ դրա մոտ են բերել։ Տեղն ասա։ Սպասի, գալիս եմ։ Ո՞ւր ես գնում։ Վայ, ի՞նչ ա եղել։ Հա, ո՞ւր ես գնում, ի՞նչ ա եղել։ Վերջի չես ասում, ի՞նչ ա եղել։ Մենք խոսակցությունը չավարտեցինք, որ գնում ես։ Գնել ես, տղա ջան, գնում եմ Աներ պապայի տեսակցության, ես այսօր դրան սատկացնել եմ, ու դրանից հետո շատ հնարավոր է, որ օգնեմ կնոջս, եթե կարողանամ։ Ոստե որտեղ է, ես էլ եմ գալի։ Դու չես գա, գնա։ Գալ եմ։ Սպարտ։ Ահ, ոնց էի կարոտ ես դու, հը։ Այնպես չէ, որ մենակ դու էիր կարոտել, ես տունը ինձ ու Վիտուսի համար էլ է շատ հոգի հարազատ։ Ճիշտ ես, մենք ստեղ շատ սիրուն օրեր ենք ունեցել։ Ինչ լավ ասեցիր, սիրուն, իսկապես դրանք սիրուն օրեր էին, ու կապ չունի, տխուր էինք թե ուրախ։ Գիտես, ես մենակ չհասկացա ֆրիկի մեզ ես տուն կանչելու իմաստը։ Ես է չեմ հասկանում, որովհետև իմ իմանալով ինքը վիճել էր, Գավորի հետ ու ես տան բանալիները հանձնել էր իրան։ Գավորի իրա պապան է, ու ինքը ինչքան էլ դեմ քայլեր անի, կապ չունի, արվում է միայն մեզ գոհացնելու համար։ Բալայան ես համարում ինձ, ուրեմն համարի, բայց ասեմ իմանաս, որ դուք Բեկ-Նազարյաններդ, ահա որ մեծ պրոբլեմներ ունեք Բալայանների հետ։ Ռոյստեր էլ իսկական դեմքդ ու միշտ էլ ես այղել, հրա դու չես կարա լավ մարդ լինես Բալայան լինելով հանդերդ։ Կարա։ Գերեք իրար, գերեք։ Ո՞վ է լավ մարդ, արա, քո հերը, հա, որ սուտի հարերս բարերարա ձևանում, բայց իրական կյանքում ավազակ ստոր մարդասպանի մեկնա։ Ստորս մասեն նյուսական բերանը ճաղցտաս։ Սպասեք, Վիտոս բապի հասեք։ Ես ինչա, սրա համար էլ դու ես տեղ կանչու, ֆրիկ։ Դոսարան թվումը թե ես իրա մերաստատու համար պտի իմ հորը դավաճանեմ։ Վերդ քաշի հլը,
Դու պետք է հասկանաս, թե ինչ մարդասպանի տղա ես դու։ Դե քո հերը ով է, հա, պետք է հասկանաս։ Օրիոս եմ ով որ մերա, օրիոս։ Թողնա դենամ ինչ ունելու։ Հալալա, թե Բալայանի, թե Գաբորին, որ երկուսի տեսօրնա կցե, որ իրար ուտում է։ Իսկ ես կասեմ, որ նրանցից ոչ մեկն էլ մեղավոր չի, սրանք երկուսով միշտ էլ կերել են իրար, որովհետև ինքնա հաստատման խնդիր ունեցող երկու ապուշ են եղել։ Բաբի, քեզ ինչ եղավ, դու ինչի կատաղեցիր։ Իսկ դու սուս, ես քեզ չեմ թողնում, դու մյուս անգամ սրանց հետ շփվես։ Բաբի, ինչ եղավ։ Դավո, գնում ես սենյակներով մանես գալիս, կարոտը տարնում ես։ Էդ իս դեբիլի տեղը դերը կարողա չեմ տեսնում իր արծեցում եք։ Տենում եք, մի մա տերեխեն էլ է հասկանում, որ մարդակերի նման պետք է իրար չուտեք։ Ինչի համար եք իրար ուտում։ Մեկը տասում այն պապան քո պապայի ցարուստը, այլ մեկն ասում է ոչ, ին պապան քո նինի ցարուստը, հա, հետա ձեր խնդիրը։ Ձեր ախմախ ընկերոջից հարցրեք։ Դու ոչ մի տեղ էլ չես գնում։ Առիթը, քանի հավաքվել ենք բոլորով իրար գլխին, իրար ասում ենք այն ինչ որ մտածում ենք իրար մասին, եղա՞վ։ Մի կրվեք։ Ասած քավորի, դուք երկուսը դեբիլ եք։ Խնդրեմ, այսքանից հետո ի՞նչ էիք ուզում, որ ասվեր ձեզ։ Բալես, ես ուզում եմ իմանամ, շատ է հլը շարունակվելը քո այդ վատ տրամադրությունը, տխրությունը։ Տաթևիկի համար եմ տխուր։ Ինչ ա եղել ընկերուհուդ, Բալես։ Իր ծնողները գնում են Մոսկվա ու Տաթևիկին իրենց հետ ընտանում, բայց Տաթևիկը չի ուզում, ուզում է մնա իր դադիկի ու պապիկի հետ։ Ու դրա համար դու տխուր ես։ Տաթևիկը տխուր է, իր ծնողները իր հետ արդար չեն վարվում։ Ընկերուհուդ ծնողները վարվում են իր հետ այնպես, ինչպես դու ես մեզ հետ վարվում, այսինքն անում ես այն, ինչից մենք մեզ շատ վատ կզգանք։ Հա՞։ Հա, Բալես, եթե Տաթևիկի ծնողները իրեն թողեն տատիկի պապիկի մոտ, ինքը երջանիկ կլինի, չէ՞։ Շատ։ Նույն էլ դու կարող ես անել, եթե թողնես, որ ես ու հայրդ ապրենք ամեն մեկս մեր կյանքով, համոզված եղել, որ մենք իրոք ավելի երջանիկ կլինենք։ Իրարից հեռու, հա՞։ Հա, ինչու՞ չէ, մենք իրար համար շատ հարազատ մարդիկ ենք, շատ հարգում ենք, սիրում ենք իրար, բայց ամեն մեկս մեր երջանկությունը պետք է առանձին կառուցենք, դու դա պետք է հասկանաս։ Մեկ ուրիշի հետ։ Ինչու՞ չէ, դու չես ուզում, որ ես ու պապատ երջանիկ լինենք։ Ուզում եմ։ Ուրեմն ազատություն տուր մեզ, Բալես։ Ես գիտեմ, որ դու շատ խելացի աղջիկ ես, ու դու կհասկանաս, եթե հիմա չէ, ուրեմն ժամանակ կանցնի, դու կհասկանաս, որ չես սխալվել։ Ազատություն տուր մեզ։ Բալես, ես քեզ ավելի ուշ կզանգեմ, հիմա զբաղված եմ։ Պապ, եթե խնդրեմ, կմիանաս ինձ ու մամային, սրճարանում ենք, ես քեզ կարևոր բան ունեմ ասելու։ Աղջիկս, ես հիմա զբաղված եմ, դու ինչ-որ ինձ ասելու ես միտքը տպայի, հենց հանդիպեցինք կխոսենք, լա՞, Բալես։ Իսկ դու հիմա չես կարող գալ։ Բալես, կներես էլի, հիմա չեմ կարող, շատ զբաղված եմ, ցավը տանեմ։ Ասեց զբաղված եմ։ Ուրեմն իսկապես զբաղված ա, ավելի ուշ կխոսեք։ Ինքն էլ քեզ նման կուրախանա, հա՞։ Հույս ունեմ։ Իսկ կարող է այնպես լինի, որ պապան նորից Սիմայի հետ լինի։ Վարդուշ, ջան, հելի կատնս ծանր շնչես, որ ես շունչս կտրվում է։ Հալայա, դեր խոսում ո, հա։ Այդղա, ես ու կորունը գնացինք են աշխար եկանք եք հոպատճարով։ Հաշև ջան, ճիշտ ասում։ Լավավոր հետ եք եկե, չեք մնացել են աշխարում։ Տես հելա հանանք անում, այս կանից է։ Այկոցավը տանեմ այդղա, ծիծաղում ամեր վրա է։ Իրան կարելի է, համել էտ նշանա, որ ինքը շատ լավա ու իրան բան չի եղել։ Հա, բայց ես մեկա չեմ հանգստանա, մինչև միշս են բժշկին չպերի, այդ բժշկը մի հատենա, զննի, ստուգի, լավ քննի, ասի, որ լավ ես, նորես հանգիս չունչ կքաշեմ։ Ավում բերի։ Միշս,
բժշկին բերի։ Եա, այդտեղա շատ մեծ իրարանցում ես։ Ահա որ խոճապ էր, բայց ես ինձ չկործրեցի։ Մի վարկյան չկործեցի, զանգեցի Միշիս ու ասեցի, որ բժիշկ բերի։ Կարող է, չէ՞, ուղղակի ասես տապոկնության բժիշկ բերել, բայց չէ, այնքան ճիշտ կողնորոշվեցի, որ ասեցի մեր ընտանեկան բժշկին բերի։ Ասեցի, ինչ ես Միշիկին ասել, թե ես հիմա որտեղ եմ գտնվում։ Ինչ ես ինձ զորով փուրը տալիս, ասի, հա։ Վայ, չես ամաչում այդ տղա։ Դու դիմ երեխո մասին էդ ինչ կարծիք ունես, չեմ հասկանում, նա կոմար սարեր շուր կտա, սարեր։ Բարոս ես։ Բարոս ես։ Էմուլ ջան, ես դու որտեղից հայտնվեցիր։ Մամ, ինչի համար այս ամենը, ես փախստականի կյանքը ինչի համար է։ Կորյուն մի կողմ անցի, որ բժիշկ անցնի իր գործին։ Գենացները քաղցրանում են, հա? Բալայանների համար մեծ անակնկալ կլինի իրանց հարսին էստեղ տեսնելը։ Բարև։ Քո բարևն անպատասխան կթողնեմ, իսկ դու էլ պիտի որ չնեղվես դրանից։ Իսկ ես նեղվում եմ, վատ եմ զգում, երբ ինձ վերևից են փորձում նայել։ Դու գոնե մեկ անգամ քեզ հարց տվել ես, ինչու է այդպես։ Քո ապրած կյանքն ա ստիպում մարդկանց քեզ վերևից նայել։ Իսկ դու գոնե մեկ անգամ մտածել ես, թե ես ինչու եմ այդպես վարվում։ Որովհետև ես իմ ապրած կյանքի համար իմ յուրովի բացատրություն ունեմ, ինչպես յուրաքանչյուր մարդ, եւ բոլորովին այլ հարց ա, թե շրջապատային ինչպես կընկալի։ Ինչ որ մեկի սիրուհի լինելու փաստ, ի՞նչ բացատրություն կարող է ունենալ։ Ինչ անենք, որ կյանքը քեզ ավելի նպաստավոր պայմաններ ա ստեղծել։ Քեզ բաժին ա ասել կնոջ, մեծարգո կնոջ կարգավիճակը, իսկ ինձ սիրուհու կարգավիճակը։ Այդ ճանապարհը դու ես ընտրել։ Որովհետև սիրել եմ ու սիրում եմ մեկին, ով իմը չի։ Ու մի իրավունք չունեի սիրել։ Չունեիր, չսիրեիր։ Բոլորը սիրում են իրենց բարյուական կերպար ստեղծել ու քարն ետել իրենցից տարբերվող մարդկանց։ Այն մարդկանց, ովքեր չեն վազում կեղծ կերպարների հետևից, այն են ինչ կան։ Շարունակիր մնալ քո համոզմունքներին։ Ցավոք, սրտի մեր միջավայրն ու կյանքի պայմաններն են ստիպում թելադրում են, թե ինչպիսին պիտի լինի մեր կերպարը։ Հետո ինչ որ իմ ու էլի շատ շատերի բախտ այնպես չի բերել, ինչպես քո բախտն ա բերել, ինչպես քեզ ա բախտը ժպտացել։ Իր կարծիքով բախտն էլ ինձ արժպտացել։ Ինչ լավ է ստե, ես իմ առածի սենյակ ունեի։ Մեզնից ոչ մեկ, նույնիսկ ես, որ ծնողներից չեմ գտել, պատասխանը դու չէ, ծնող կոչվածի քայլերի համար։ Ձեր երկուսի հետ կյանքը Խաչաձև ա խաղացել։ Մտերիմ ընկերներ լինելով ոխերիմ թշնամիների զավակներ եք դուրս եկել։ Բայց դա չի նշանակում, որ պետք է դուք մոռանաք ու ուրանաք այն ամեն ինչ, ինչը որ կապում ա ձեզ։ Ես լավ գիտեմ, որը որից հետո ա, ու ես չեմ մոռանում մեր անցած ուղին, ի տարբերություն ոմանց։ Հետո դու գիտնական ես։ Գիտնական է, ու այդ նրանից ա, որ դու Բալայան ես։ Բալայան եմ ես։ Իս դու մարդասպան կարպիչի սերունդն ես արա։ Ես քեզ կսովորեցնեմ հորս մասին հարգալից խոսալ։ Արա, երկուսը դե զզվացրիք արդեն։ Եթե ուզում եք ճիշտ իմանաք, երկուսը դե անհաջող տոհմից եք։ Ու Արյունն իրեն ասում է։ Ոչ քո հենա մի բան, ոչ էլ քո, ու իրանք արժանի չեն, որ հիմա իրար կոկորտ կրծեք։ Իրանք են անորակություն են, որ կարող այս ամենից հետո միմյանց հետ բարըշեն, բայց դուք արդեն ոխերիմ թշնամիներ դարձած կլինեք։ Ինձ կներեք, ես չեմ ուզում այս հրա հետ միասին նույն տան մեջ գտնվել։ Ես գնացի։ Ճիշտ էլ անում ես։ Դու ինչ ես ոգևորվել Ասլան դառել։
դուք ինչ եք մնացել, հը, դուք էլ գնացեք, գնացեք ասեք ձերը սիրելի ընկերոջը։ Ենքան կանես, որ վերջում մենակ կմնաս, Ֆրիկ։ Իսկ մեզ տեղ դու ես կանչել, եթե մենք իմանենք, որ գալու ենք ու ես ամեն ինչին ականատես դառնանք, հաստատ չենք գա։ Ինչի տանօրին եղաս, Ֆրիկ, կլինի մի օր հավաքվենք իրար գլուխ ու մաշպեկին չնեղացնենք։ Այլ դժվար տենց լինի, արդեն զարգացել ենք, հարստացել ենք ու անվան կրիվ ենք տալիս։ Ախր ես ձեզտեղ կանչել էի, որ լավ ժամանակ անցկացնենք, որ իմ ու տանոյի մեջ եղած այդ լարված հարաբերությունը մի քիչ փափկեր, բայց չէ, ինքը արդեն կյանքս կերավ այդ իր Բալայան ազգանունով։ Դու էլ քո Բեկնազարյան ազգանունով ես կռիվ տալիս, արա երկուսդ էլ կողքից ծիծաղելի եք։ Հիմա չեք հասկանում ինչ եք անում, ինչ եք կորցնում, բայց երբ որ արդեն սթափվեք, երկուսդ համար էլ շատ ուշ կլինի։ Իմացավ, Ֆրիկ տղա։ Դավա, դու հագնվի, դուրս են գալիս։ Հյուրասիրություն չկա, Ֆրիկ, գնանք։ Դավ ջան, սրանից ավել հյուրասիրություն մեզ պետք չի, անկամ ես երկար ժամանակ մենք չենք մարզի։ Այս ձեր նատացիաները գնացեք են խորի մաստ գիտնական տանոյի գլխին կարդացեք ու հասկացեք ես կյանքում ձեզ ով ինչ հատվել, ինչ հատվել են Բալայանը ու ինչ հատվել Քավորը ձեզ իրականում։ Քավորը լավ տղայա, բայց վերջերս փչացել է։ Որի ես ձեր երկուսի վրա զարմանում եմ, ախր արա ձեր ծնողները ձեր համար ոչ մի բան չեն անել որպես ծնող, իսկ դուք հիմա իրանց համար ինչ եք անում, իրեր կոկորտ եք կրծում։ Եսա գալիս եմ։ Լավ կլնի։ Ես եկա։ Հրա դում չես կարան ավամարդին ես Բալայանին ելով հանկետ։ Սոսարան չողումը տեսիրը մերաստապու համար պտի մորը դավաճանը։ Ճշմարիտ են խոսկերըդ, Ֆրիկ, ես կանգնում եմ Բալայանների պատվին, են Բալայանների, որոնցից միայն ցավ, վիշտ ու ստորացում եմ տեսել, ու ես կատաղում եմ են մտքից են գիտակցումից, որ հա իմ մեջ է անտեր արունն է հոսում, արյան կանչով եմ ես գործում և ոչ թե իմ ցանկությամբ։ Միթե կարար արյան կանչն այդքան ուժգին լիներ, ու ցավալի է գիտակցել, որ ես ու Ֆրիկը ամբողջ կյանքը մեր միասին ապրելով, պայքարելով ու գոյատևելով այսօր իրար դեմ ենք դուրս եկել և հանուն են մարդկանց, որոնք ժամանակին թքած են ունեցել, կանք մենք թե ոչ։ Արևը, պապ, ինչ լավա երեխուն բերեցիր, մերնեմ ես ես երեխուն, մեծ տղայա դարձել լուսիս, Բալեն։ Յուրի չմտածված Քայլի միակ խելոք բանը, միակ օգուտը ես երեխային կարպիչիդ կնից վերցնել է եղա։ Ավել լավ կանենք, որ էլ չվերադարձնենք, չէ արևս, չէ, մնաս տատիկի մոտ։ Վերադարձնելու մասին ոչ ես, ոչ Յուրին լսել անգամ չեմ ուզում, բայց ես չեմ կարող նաև հետևանքների մասին չմտածել, Ռենա, մեջտեղ Էմիլի կա, ես չեմ կարող Սպարտակի սերը, նրա երջանկությունը, ընտանիքը զոհաբերել։ Սպարտակը այսօր ահավոր բարկացած էր Էմկայի վրա, Էմիլին անընդհատ հորմոտ է հիվանդանոցում, չկարևորելով նույնիսկ այն խնդիրները, որ ինքն ու Սպարտակը ունեն այդ աղջկա մահից հետո։ Այդ աղջկա մահը, կնոջս մահվան բացահայտելը,
յուրի արարքը, ես բոլորը խառնվեցին իրար, եւ հիմա դժվարանում ենք դուրս գալ այս ճգնաժամից։ Բայց պետք է կարողանանք դուրս գալ, այլապես ավելի ցած կգլորվենք, ավելի վատ վիճակում կհայտնվենք, քան հիմա մենք կանք, հասկանում ես, պապ։ Ռենա, եթե դու կարողանաս համոզել Սպարտակին իր ընտանիքի հետ բերես մեր տուն, հոգտանես այս երեխայի մասին, ապա դու մեծ քայլ առած կլինես ամրապնդելու մեր ընտանիքի միասնությունը։ Պապ, ես չեմ կարող գալ։ Դու խելացի կին ես, Ռենա, դու թույլ չես տա, որ ընտանիքդ քանդվի։ Բայց ես չեմ էլ կարող վերադառնալ այդ տուն։ Ես չեմ կարող գալ ու ապրել այնպես, ասես ոչինչ չի եղել, ամեն ինչ նորմալ է։ Եթե նույնիսկ շատ ցանկանամ, պապ, ինձ մոտ չի ստացվի, հասկացիր, էլ շատ եմ խնդրում, չեմ կարողանա։ Այնուամենայնիվ փորձիր, Ռենա, աշխատիր օգնել մեզ ոտքի կանգնել։ Այս երեխայի համար մենք դայեկ ենք վարձել, բայց անհանգիստ ենք, միջև վերջ չենք վստահում։ Պապ, մի հարց էլ կա, Սպարտակն ասաց, որ Յուրան չարությամբ ալծվել ԷՄԿ-ի հանդեպ։ Ցավոք, այդպես է, նման բան կա։ Այդ դեպքում դու ոնց ես մեզ բոլորիս մի տանիքի տակ պատկերացնում։ Ո՞նց է ԷՄԿ-ն էլ ասել։ Այ ինչ էիր ուզում է, դավաճան հոր, դավաճան աղջիկ, ինչ էիր սպասում։ Եպեք է, մի քիչ առաջ։ Սպասի, դու չմտնես, ես ընդեղ անելիք ունեմ։ Բժիշկ, ես ձեզ խնդրում եմ, եթե վտանգավոր բան կա, եղեք կողքին, մնացեք, խնդրում եմ, ինչքան որ պետք է, հոգ տարեք ջանուլիս, խնդրում եմ։ Որդուր, հաջան, դավայ, բոլորդ դուրս եկեք, ինձ Կորյունին թողեք բժշկի հետ մենակ, դավայ, դավայ, երեխեքին էլ, դավայ։ Պապ, դու վատ ես, ու քո հիվանդանոցից փախուստը կարա քո համար ավելի վատ հետևանքներ ունենա։ Էմուլ, բա ասում էիր սրանց չես ասել։ Երեխան չի կարա մնա այս ֆորչում։ Հետո՞ւ քրոշնաս խփում անո։ Ինչ պետք չի, ես սպոյին հասկանում, սպարի դուրս գանք, ես հետ կբացահայտեմ։ Պապա, գնացինք ես Զիբլանոցից։ Գնացեք բոլորդ, հրաժեշտ տվեք ես կենթանուն, նոր գնացեք։ Որովհետև սա կենթանուն, ես պետք է սատկի, արժան չի, որ մարդու նման մահանա։ Յուրի, աստված սիրես չանես։ Գրակի, պապ, սուս մնա։ Պսլում կոտ ռատըտ կաշի։ Մի արեք, եթե մի փոքր կարևորում եք ինձ ձեր թորան մորը, մի կրակեք։ Սպոմ եմ դրա տարտեղից։ Կարող եք ինձ կրակեր, բայց ոչ հարս, ոչ նրա թորան ու ամբողջ ընտանիքի առաջ։